ինչպես է ուրարտական վերնախավը լուսավորել շքեղ պալատները։ Հնագիտական ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ուրարտական բնակավայրերում ապրող վերնախավի համար նախատեսված տարբեր տեսակի սենյակների և սրահների լուսավորությունն ապահովում էին եռոտանի աշտանակները։ Այս աշտանակների վերնամասում տեղադրվում էր ձիթաճրագը, որի մեջ կային հատուկ անցքեր։ Անցքերի մեջ տեղադրվում էր պատրույգը, իսկ ձիթաճրագի մի հատվածում լցվում էր քնջութից կամ բույսերից պատրաստված ձեթը։ Արդյունքում պատրույգը վառելուց կամ ձիթաճրագը սկսվում էր լույս տալ և աշտանակի հետ միասին նաև որոշակի շքեղություն հաղորդելով սենյակների ներքին հարդարանքին։ Սա վկայում է, որ ի դեմս Արարատի թագավորության վերնախավի էսթետիկ առումով գործ ունենք քաղաքակրթական բարձր նվաճումների հասած հասարակության հետ։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։